որ ուրիշները չնեղվեն, ես մեր օրինակը բերեցի, ասի, օրինակ մեր տանը եղել է բան, տենց համոզված եմ առնվազն էլի մարդիկ կան հանրապետությունում, որոնց տանն էլ է տենց եղել։ Մեր տանը իմիջիայլոց միջև մի կա, Իջևանի տանը բան կա, սերվիս կա, որ ես ծնված օրից հիշում եմ, բայց մենք ոչ մի անգամ չենք օգտագործել, այդ պահարանում դրած է միշտ։ Ու ես չգիտեմ սա այս երևույթը որտեղից, ոնց է։ Ես ուրիշ տեղեր եմ տեսել, տենց աչքի տակով որ նայում եմ, տենում եմ, ընդ որում ելնում է, որ նույնից է ելնում եւ նույն տեղը դրած է ելնում տարբեր տներում։ Էս ընկալումը խնդիր է, սա մի հոգու մասին չի, սա մեր մասին է։ Հա, այդ գույքը գիտենք, որ այդ թվում ֆիզկուլտուրայի բան գերան են ասում, թե ինչ են ասում, կամ վերջը տարբեր մարզագույք կա, որը ասենք ենթադրենք լավ, կարա 50-60 կիլոգրամ քաշ ունենա։ Հա, պետք է ամեն դասի համար բերել դնել, դասից հետո տանել դնել պահեստ։ Պահեստն էլ, ասենք պահեստը ո՞րն է, դահլիճներին կից խորշեր են, որ նախատեսված այդ գույքը դնելու համար։ Ես գիտեմ, որ մեր լավ դե դրել ենք, մի բան որ միտեղ դնում ենք, մի 6 տարի էլ տեղից չենք շարժում։